Դերասանուհի Անահիտ Կիրակոսյանն ինստագրամյան հարթակում հրապարակումով է հանդես եկել, այդպիսով նշելով, որ իր և իր տան հետ ամեն բան կարգին է։ Բանն այն է, որ համացանցում լուր է հայտնվել այն մասին, որ այրվել է Անահիտ Կիրակոսյանի տունը։ Շատերը կարծում են, որ այդ Անահիտ Կիրակոսյանը հենց դերասանուհին է, սակայն դերասանուհին հերքել է լուրը։ Բարի երեկո, իմ շատ սիրելի հետևորդներ։ Ճիշտն ասած, սովորաբար ես բնավորություն չունեմ անդրադառնալու կայքերին, նյութերին, թերթերին, ինչ-որ բաներին, որ գրում են, գիտեք, հիմա շատ տարբեր կայքեր կան, տարբեր բաներ են գրում, բայց այս նյութով չէի կարող չկիսվել, որովհետև շատ-շատ են նամակներ, զանգեր, մարդիկ անհանգիստ են, քանի որ կայքերից մեկը գրել է, որ Անահիտ Կիրակոսյանի տունը այրվել է ամբողջությամբ և նա ունի ձեր օգնության կարիքը։ Սիրելիներս, խոսքը իմ մասին չէ, ես իմ տունը չի այրվել, իմ մոտ ամեն ինչ նորմալ է, ինչպես տեսնում եք, երեխեքիս հետ եմ։ Այս պահին հանգստի մեջ ենք, իմ մասին չի խոսքը, այնտեղ նշված է ինչ-որ Անահիտ Կիրակոսյան Էդիկի, ամեն դեպքում ես չեմ ճանաչում այդ մարդկանց, և նույնիսկ հաշվեհամարներ են դրել, որ գումար փոխանցվի օգնության և այլն, համենայն դեպս շահարկվում է իմ անունը, խնդրում եմ, զգույշ եղեք, դա ես չեմ։ Արդեն մի քանի ամիս է համացանցում ակտիվորեն քննարկվում է դերասանուհի Անահիտ Կիրակոսյանի ամուսնալուծության մասին լուրը։ Դերասանուհին հրապարակումով հանդես եկավ ինստագրամյան հարթակում և խոսեց այն մասին, որ ինքն ու ամուսինը՝ Արտակը, այլևս միասին չեն որպես ամուսիններ, սակայն շարունակում են լինել չորս երեխաների ծնողներ։ Life24 News-ը խոսել է տարոլոգ Հասմիկ Բադալյանի հետ, ով բացառիկ մանրամասներ է փոխանցել զույգի ամուսնալուծության պատճառի վերաբերյալ։ Բացահայտումները հաջորդիվ առանց մեկնաբանության։ Հիմա Արտակի եւ Անահիտի միջեւ գնացել է էմոցիոնալное выгорание, հա, էմոցիոնալ այրում։ Այսինքն, Արտակը իրականում ընտանիքին նվիրված անձնավորություն ա դուրս գալիս, այսպես ասեմ, ութերորդ էներգիայով, բայց իր մեջ խոսում է հաճախ սառնությունը, տրամաբանությունը, չի ապրում էմոցիաներով, ավելի սառը։ Այստեղ հարաբերությունների էմոցիոնալ ֆոնը ապահովել է Անահիտը և Անահիտը հոգնել ա, դրա համար союз распал։ Այսպես ասեմ, լավ է, որ եղել է, որովհետև հետագայում եթե չլիներ, արդեն ավելի խորքային կոնֆլիկտներ, այստեղ ինիցիատիվան չի եղել Արտակի կողմից։ Тут можем предположить, որ այդ дружеский և ընտանեկան հարաբերությունները պահպանվել են, որովհետև այստեղ ավելի հասուն էներգիաներ կան։ 10, 8, մոգը, հա, վերահսկողություն, ինքնուրույնություն, այսինքն իրենք վատ էներգիաներ չեն։ Շատ հետաքրքիր բան պիտի ասեմ, 18-րդ էներգիան իրենց совместимость, իրենց союզում, եթե երկուսը մի բան ուզում են, իրենց մտքի ուժը շատ ուժեղ է, это моментально сбывается։ Իրենք իրար միմյանց հասկանում են առանց խոսքի, բայց շատ ուժեղ էմոցիոնալ կապ կա և կարմический։ Ես ձեզ այսպես ասեմ, իրենք մինչև կյանքի վերջ էմոցիոնալ կապված են լինելու, ինչքան էլ իրենք բաժանվեն, չխոսեն միմյանց հետ, եթե այդպես է, միևնույնն է, իրանց կապը լինելու է միշտ, իրանց բախտը նորից սենց ինչ-ինչ հարցերի շուրջ բերելու է, կանգնեցնի իրար դեմ դիմաց։ Շատ հետաքրքիր союз է Անահիտի և Արտակի մոտ։ Встреча через года, это встреча, то есть в следующей жизни, միգուցե նախկին կյանքում անգամ իրենք կրկին եղել են իրար հետ։ Ուղղակի այստեղ Անահիտը հոգնել է էմոցիոնալ, հա, эмоциональное выгорание, возможно, какие-то даже вот ինչ որ խոսակցություններ мелкие про ревность, но я не думаю, тут просто эмоциональное выгорание։ Նման союզով մարդկանց մոտ հարաբերությունների սկզբում թվում է, թե իրենք իրար ճանաչել են մի ամբողջ կյանք։ Природный магнетизм, այսինքն այդ սենց մագնիտի պես իրենք քաշում են իրար։ Միգուցե կարող է կողքից մարդիկ իրենց չհասկանան, ասեն, որ անհամատեղելի են, բայց դա այդպես է։ Մի խոսքով, тут эмоциональное выгорание։